Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ հերկինս ես Սուրբ եղիցի անուն քո, եկես սարքայություն քո, եղիցին կամք քո, որպես հերկինս և հերկրի, սաց մեր հանապազորդ դուր մեզ այսօր, և թող մեզ սպարտիս մեր, որպես և մեկ թողուք մերոց պարտապանած և մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկյազ մեզի չարեզի քոյ արքայություն և զորություն և փառք հավիտյանս ամեն, իմաստություն հոր Հիսուս, տուր ինձ իմաստությունս բարիս խորհել և խոսել և գործել առաջի քո ամենայն ժամ, ի չար խորհրդոցի բանից և ի գործոց փրկյազիս և ողորմյա քո արարածոց և ինձ բազմամեղիս, ամեն, համեցեք. Լավ, սկսենք, եթե մենք հռոմեացիների 7-րդ գլուխն ենք հասել, որտեղ որ հիմնականում Պողոս առաքյալը խոսում է օրենքի և մեղքի մասին և հատկապես ընդգծում այն հանգամանքը, թե ինչպես է մարդը ստրկանում մեղքին և ով է այդտեղ մեղավոր, օրենքը, թե ինքը հենց մարդը, որովհետև Պողոս առաքյալը նայեք, առհասարակ հռոմեացիներին ուղղված նամակ առանձնանում է նրանով, որ Պողոս առաքյալը գրում է մի համայնքի, որոնց որ ինքը չի ճանաչում, Հռոմի քրիստոնյաներին և հավատացյալներին, և երբեմն և թվում է, թե Պողոս առաքյալը շատ բարդ է գրում, որովհետև շատ այսպես մտքեր և շատ աստվածաբանական մտորումներ, որոնց որ ինքը անդրադառնում է, առաջին հայացքից թվում է, թե շատ բարդ է և շատ հաճախ նույնիսկ ընթերցողին կանգնեցնում է այսպես դժվար կացության առաջ հասկանալու առումով, թե
թե ինչ է ուզում ասել Պողոս Արաքյալը կամ ինչու է այսքան բարդ գրել։ Այստեղ հաշվի առեք այն հանգամանքը, որ Պողոս Արաքյալը փորձել է հնարավորինս այսպես անթերի եւ հնարավորինս այսպես ընդգրկուն ներկայացնել իր միտքը այն ինչի մասին կամ ինչպես ինքը պատկերացնում է կամ ինչպես ինքը ճանաչում է Քրիստոսին ու քրիստոնեությունը։ Եվ երբեմն այո, իր գրվածքները կամ իր մտքերը շատ բարդ են թվում հասկանալու համար, բայց այստեղ շատ կարևոր է, որ դուք ընթերցելիս պիտի նայեք ոչ թե ինչ բառեր կամ ինչ ձևով է ձևակերպել, այլ իմաստը, նպատակը որն է Պողոս Արաքյալ, ինչ է ուզում ասել, ոչ թե ինչպես է ասում, այլ ինչ է ուզում ասել Պողոս Արաքյալը։ Այս շատ կարևոր է ոչ միայն Հռոմեացիներին ուղղված նամակ, այլ առհասարակ Պողոսի նամակները կարդալու համար եւ հասկանալու համար։ Եթե չգիտեք եղբայրներ, օրենքին գիտակ մարդկանց եմ ասում, որ օրենքը տիրում է մարդուն այնքան ժամանակ, քանի դեռ նա ողջ է։ Ամուսնացած կին օրենքով կապված է իր ամուսնուն նրա կենդանության ժամանակ։ Իսկ եթե ամուսինը մեռնի, արձակված է ամուսնական կապից։ Ապա ուրեմն, քանի դեռ ամուսինը ողջ է, շնացող կհամարվի, եթե ուրիշ տղամարդու կին դառնա։ Իսկ եթե ամուսինը մեռնի, ազատ է ամուսնական կապից, եւ եթե ուրիշ տղամարդու կին դառնա, շնացող չի համարվի։ Ճիշտ նույն ձևով դուք էլ եղբայրներ, Քրիստոսի մարմնի միջոցով մեռակ օրենքի հանդեպ, որպեսի պատկանեք ուրիշին, այսինքն նրան, ով մեռելներից հարություն առա, որպեսի պտղաբեր լինենք Աստծո համար, քանի որ մինչ մեղանչական բնության համաձայն էինք ապրում, մեղսալի կրքերը, որ օրենքից էին, զորանում էին մեր անդամների մեջ, մեզ պտղաբեր դարձնելու մահվան համար։ Բայց հիմա ազատված ենք օրենքից, որովհետև մեռանք այն բանի հանդեպ, որի գերին էինք, որպեսի ծառայենք հոգու նորոգությամբ եւ ոչ թե գրի հնությամբ։ Տեսեք, օրինակ իմ ասացի օրինալավագույն այսպես պատկերը հենց այստեղ է։ Ասենք Պողոս Արաքյալը փորձում է ամուսին կին հարաբերության օրինակով բացատրել այն ինչ ինքը ուզում է ասել։ Շատ պարզ է, թվում է թե ինչի է պետք այսքան բարդ օրինակներով խոսել։ Կարելի ուղղակի ասել այն ինչ որ ուզում է, շատ ուղիղ։ Եվ Պողոս Արաքյալի ամբողջ միտքը եւ իմաստը այս է, որ մինչև դուք օրենքի հետ ձեր հաշիվները չմաքրեք, դուք չեք կարող Աստծո շնորհի տակ լինել, Աստծո սիրով ապրել։ Այսինքն պետք է օրենքի հետ ձեր բոլոր հաշիվները մաքրեք։ Այսինքն օրենքը ինչ է պահանջում ձեզանից։ Խախտել եք օրենքը, պատիժ է պահանջում, որpիսի այդ օրենքի իշխանությունից դուրս գաք։ Ուրեմն պիտի այդ պատիժը լինի։ Բայց այդ պատիժը կրեց հենց ինքը Քրիստոս։ Եվ Պողոս Արաքյալը հենց այս ճանապարհն է ուզում ցույց տա, որ Քրիստոս ձեր փոխարեն այդ պատիժը կրեց, որpիսի դուք կարողանաք նոր հարաբերություններ կառուցեք Աստծո հետ։ Մեղքը այստեղ մենք հաղթեցինք մեղքին Քրիստոսով բնականաբար։ Մարդուն տրված չէր, որ մարդը կարողանար հաղթել մեղքին, բայց Քրիստոս իր հարությամբ հաղթեց եւ սպանեց մեղքը եւ մեզ տվեց հնարավորություն ազատորեն Քրիստոսին միանալու։ Այս պարզ միտքը կամ այս պարզ գաղափարն է, որ Պողոս Արաքյալը ուզում է մարդկանց հասցնել։ Կամ մենք կապված ենք օրենքից, մենք այսօր է շատ հաճախ, այնքան սիրում ենք կառչել օրենքից, որովհետև օրենքով ապրել ավելի հեշտ է, որովհետև օրենքով ապրելու համար ներքին ճիգ ու ջանք մեզանից չի պահանջվում։ Պետք է օրենքի արտաքին կողմը տառին կառչած օրենքը պահել, կապ չունի մենք ներսում ինչ ենք զգում, ինչ ենք ապրում, չարանում ենք, թե բարի ենք, կապ չունի մեր ներսում ինչ կա։ Կարևորը արտաքնապես մենք օրենքին հետևում ենք, այսքանը բավարար է։ Այս առումով մենք այսօր էլ անընդհատ ձգտում ենք դեպի օրենքը։ Ինչ որ մեզ պետք են այսպես ցուցումներ, պետք են հստակ կանոններ, պետք են հստակ այսպես ընդգծված ճանապարհ, որpիսի մենք կարողանանք հետևել այդ ցուցումներին ու այդ կանոններին, ու եթե մի բան որ չի ստացվում, ասում են կանոններն էին մեղավոր, կամ այդ օրենքն էր սխալ, կամ այդ օրենքն էր վատը։ Օրենքը ինքը իրանով վատը չի։ Մենք միշտ սիրում ենք այդ կաղապարված եւ ընդգծված ճանապարհով առաջնորդվել, որովհետեւ այստեղ պատասխանատվության հանգամանքը գրեթե վերանում է։
որտեվ իդ մեր պատկերացումներով իհարկե, որովհետև եթե մենք այնտեղ որևէ սխալ ենք թույլ տալիս եւ եթե այնտեղ որևէ կերպ սայթակում ենք, ելի մեղավորը առաջինը մենք չենք։ Առաջին ու ամենակարևոր մեղավորը այդ կանոններն են, այդ օրենքներն են, այս մարդու բնույթն է։ Գիտեք, շատ հաճախ ինձ թվում է, որ նաև մեր փորձառությունից ելնելով, մարդկանց օրինակին նայելով, ինձ թվում է, որ գիտեք, մարդկանց այս մենք անընդհատ այսօրվա մարդն էլ անընդհատ գնում է դեպի օրենքը։ Բայց չէ որ Քրիստոս մեզ տվեց ազատություն։ Այո, ես համաձայն եմ, այդ ազատության մեջ ապրելը շատ ավելի բարդ է, շատ ավելի դժվար է, բայց շատ ավելի քաղցր է, որտեղ այդ ազատության մեջ դու կարողանում ես արարել, այդ ազատության մեջ դու կարողանում ես Աստծուն արարչակից լինել, այդ ազատության մեջ նույնիսկ կարող ես սխալվել, բայց կարող ես այդ սխալը նույնիսկ շտկել, ու այդ պրոցեսի ընթացքում ինքդ քեզ անընդհատ վերացնել, սրանից ավելի լավ հնարավորություն որտեղից մեզ կտրվի։ Իսկ չէ որ մենք շատ հաճախ կանում ենք հակառակը։ Գիտեք, երբ որ մենք օրենքների ու կաղապարների մեջ ենք սահմանակափակում մեր կյանքը, մենք մեզ զրկում ենք սխալվելու իրավունքից եւ հնարավորությունից նույնիսկ։ Կարող է մարդկանց թվալ, թե ինչ վատ բան կա դրա մեջ, ընդհակառակը լավ չի, որ մենք չենք սխալվում։ Իհարկե լավ չի։ Լավ չի, որովհետև մենք ոչ թե չսխալվելու մասին է խոսքը կոնկրետ, այ այն պատկերի, երբ որ մենք ինչ-որ բան անում ենք, բայց մեղքը գցում ենք ուրիշի վրա, մենք սխալ չարեցինք, ուրիշ արեց այդ սխալը, այս չսխալվելու մասին է խոսքը, ոչ թե, իհարկե շատ լավ է, որ մարդիկ ընդհանրապես սխալներ չեն գործում, բայց իմ բոլորիս պատկերացումը հետևյալն է, որ սխալները միշտ կան մեր կյանքում, Եվ այդ սխալները չեն, որ մեզ խանգարելու են, այդ սխալները չշտկելն է խանգարում մեզ դեպի Աստված գնացող ճանապարհին։ Ընդհակառակ այդ սխալները անընդհատ շտկելով, դրանց դեմ պայքարելով, մենք ավելի հաստատուն ու ամուր ենք մնում դեպի Աստված տանող ճանապարհին։ Հետևաբար, երբ որ մենք կաղապարում ենք մեր կյանքը, այսպես բանաձևերի մեջ սահմանափակում, մենք մեզ զրկում ենք սխալվելու հնարավորությունից։ Իսկ սխալը նրա համար չէ, որ ասենք լավ արեցի, սխալը նրա համար է, որ մենք այն շտկենք եւ դասեր քաղենք եւ մեր կյանքը ավելի ու ավելի սրբագրենք։ Բայց այսօր շատ հաճախ մարդիկ այսպես խուսափում են այդ ազատությունից, մեզ տրված հնարավորությունից, Աստծո սիրուց, չէ որ այստեղ լիարժեք դու ազատ ես, չէ որ այստեղ դու կարող ես որոշումներ կայացնել, այդ որոշումներիդ համար պատասխանատվություն վերցնել։ Եվ դրանով ապրել, քո կյանքը լցնել, սրանից մեծ օրհնություն որտեղ կարող եք գտնել։ Ով կտար մեզ այսպիսի հնարավորություն։ Մենք էլի այսպիսի հնարավորություն չենք ունենալու։ Այդ Քրիստոս մեզ այդ կապանքներից ազատեց, մեզ ազատեց այդ օրենքի կապանքներից, ասեց ապրեք ազատ։ Ես միշտ ձեր կողքին եմ, ինձ կտեսնեք, թե չեք տեսնի, միևնույն է դուք ապրեք ազատ։ Կարևոր չէ այդ ազատության մեջ դու քանի անգամ կաղոթեք, քանի անգամ կգաք եկեղեցի, կարևոր այդ ազատության մեջ արարեք ու ստեղծագործ կյանքով ապրեք։ Մենք Քրիստոսի հարությամբ մեռանք մեղքի հանդեպ։ Եվ ինչպես ես արդեն ընդգծեցի, Պողոս Առաքյալի միտքը վկայակոչելով, մեռնելով մենք ազատվում ենք օրենքից, մեռնելով մեղքի հանդեպ, ազատվում ենք օրենքից եւ ազատ ենք Աստծո հետ միության Քրիստոսի սիրո մեջ ապրելու ճանապարհին։ Այս դեպքում հոգևոր մեր պայքարը արդեն ձգտումը, հոգևոր մեր կյանքը դառնում է ոչ թե արդեն արտաքին դրսևորում, այլ ներքին դրսևորում։ Այստեղ ավելի կարևոր չի ինչ արեցիր, այստեղ ավելի կարևոր է ինչու արեցիր։ Հոգևոր այս կյանքում աստվածային սիրո, իշխանության ու տիրապետության տակ շատ ավելի կարևոր հարց է, թե դու ինչու սա արեցիր։ Իմաստը, նպատակդ ո՞րն էր։ Բարին էր ուզում, լավն էիր կամենում, թե չարությամբ էիր առաջնորդվում։ Հետևաբար հոգևոր կյանքը այսօր քրիստոնեության մեջ դա ներքին դրսևորում է։
Այնպես չի, որ ես կամ այսքան մոմ վառեմ, ամեն կիրակի պարտաճանաչ կամ պատարակներին, ամեն օր կամ ժամերգություններին, որոշակի կանոններ, որ եկեղեցում գործում են, այդ կանոնները պահեմ, բայց մեջս կուտակված չարությունից չազատվեմ։ Այդպես մենք քրիստոնյա չենք դառնա։ Որովհետև ինչպես որ Պողոս Առաքյալն է ասում, չէ, այստեղ մեղավոր իրականությունը Պողոս Առաքյալը մեղքի կյանքը կամ մեղավոր իրականությունը կապում է մարմնի հետ։ Իսկ մարմինը Աստծո հետ կապ ունենալ չի կարող, հոգին է կապում Աստծո հետ։ Հետևաբար Քրիստոս հենց դրա համար ընտվեց մեզ այդ հնարավորությունը, այդ ներքին հոգևոր կյանքը ապրելու, լցնելու, լիացնելու Աստծո ներկայությամբ։ Արդ ինչ ասենք, օրենքը մեղք է, քավլիցի, բայց մեղքը չէի ճանաչի, եթե ոչ օրենքի միջոցով եւ ցանկությունը չէի ճանաչի, եթե օրենքը չասեր, մի ցանկացիր։ Պատվիրանը մեղքի պատճառ դարձավ, իմ մեջ ամեն տեսակ ցանկություն առաջացրեց, որովհետև առանց օրենքի մեղքը մեռած է։ Ես էլ մի ժամանակ ապրում էի առանց օրենքի, բայց երբ պատվիրանն ինձ հասավ, մեղքը կյանք առավ եւ ես մեռա։ Նույն այդ պատվիրանը, որ կյանքի համար էր, իմ մահվան պատճառ դարձավ, որովհետև պատվիրանը մեղքի առիթ դարձավ, խաբեց ինձ եւ նրանով էլ սպանեց, եւ հետեւաբար օրենքը սուրբ է, պատվիրանն էլ սուրբ է, արդար ու բարի։ Միանշանակ, հա, օրենքը սուրբ է, պատվիրանը սուրբ է եւ բարի է։ Օրենքի նպատակը մարդկանց արդարացնելն էր, օրենքի իմաստը, հենց դա էր, որ մարդը արդարանար, ում առաջ, բնականաբար, և Աստծո, և նաև մարդկանց, օրենքը հենց այս ճանապարհով էր առաջնորդում յուրաքանչյուրին, բայց օրենքը նաև բացահայտում էր, որ դու ով մարդ, դու մեղավոր ես, որովհետև խախտել ես այս օրենքները, Գիտեք, սովորաբար ինչի ասում Պողոս Առաքյալը մեղքը առանց օրենքի չի լինում, որովհետև արարքը, քանի օրենքը չկա, որևէ արարք դու լավ կամ վատ որակել չես կարող, պետք է օրենքը լինի, որ որևէ արարք դու լավ կամ վատ, բարի կամ չար որակես, իսկ օրինակ ասենք, հասարակ եթե օրինակ վերեմ, չէ, խաղ, որևէ խաղ, եթե վերցնեք, սպորտային որևէ խաղ, ունի օրենքներ ու կանոններ, չէ, օրինակ ասենք ֆուտբոլը, որի կանոններից մեկը, որ ձեռքով չպիտի խաղաս, օրենքը արգելում է ձեռքով խաղալը, դա տուգանք է կամ չգիտեմ ինչ է, խախտում է համարվում, եթե այդ օրենքը չլիներ, ձեռքով խաղալը արդարացված կլիներ, քանի այդ օրենքը չկա, ձեռքով խաղալը ոչ լավ էր, ոչ վատ, ոչ ճիշտ էր, ոչ սխալ, երբ որ եղավ օրենքը կամ հաստատվեց այդ օրենքը, որ դա չի կարելի, արդեն օրենքը սկսեց որակել, տվյալ արարքը լավ է, թե վատ, այսինքն եթե օրենքը մի բան արգելում է և դու անում ես, ուրեմն քո արարքը որակվում է որպես խախտում և վատ, այս իմաստով է, որ Պողոս Առաքյալը ասում է օրենքը ծնում է մեղք, քանի որ այն որակում և ձևակերպում է, ինչ է մեղքը, օրենքը ասում է մի արա այդ մեղքը, բայց նաև օրենքը արգելելով, ասելով, որ սա մի արա, ինքը նաև ձևակերպում է, որ դա մեղք է, այս իմաստով է, որ ասում է օրենքից ծնվեց մեղքը, և մյուս կարևորը հանգամանքը, ինչ արգելված է, այն քաղցր է, սա հայտնի իրողություն է, այսինքն եթե օրենքը մի տեղ ասում է սա մի արա, մարդը գայթակղությամբ գնում է դա անելու, դա արդեն գայթակղություն է մարդու համար, երբ որ ասում են, այս ինչ բանը չպիտի անես, եթե մարդուն չասեին, այդ արգելքը կամ այդ օրենքը չդնեին մարդու առաջ, գուցե մարդու մտքով էլ չանցներ, այդ արգելված պտղին հասնելու կամ արգելված պտուղը ճաշակելու, որովհետև միշտ մարդը ձգտում ունի օրենքի կապանքներից ազատվելու, ինքը իրեն տանում գցում է օրենքի իշխանության տակ, որպեսզի պատասխանատվությունից ազատվի, բայց միև ինքնահաստատվելու համար միշտ մարդը սիրում է օրենք խախտել, մենք ուզում ենք, որ օրենքը լինի բոլորի համար,
Բայց երբ որ պետք է ինքնահաստատվել, ինձ համար օրենքը պիտի չլինի, ես պիտի խախտեմ օրենքը։ Մեր իրականությանը նայեք։ Ինչքան մենք այդպիսի օրինակներ ենք ունեցել եւ ունենք, որ մարդը հասարակական կարգ է խախտում, օրենք է խախտում, ուրիշի իրավունքներն է խախտում, միայն նրա համար, որ ասի ես կամ, ես ուժեղ եմ, ես հզոր եմ։ Ինքնահաստատման անհաջող տարբերակ է սա։ Այսինքն այս տեսանկյունից եթե մենք նայենք, այո, օրենքը մարդուն դրդում է մեղք գործելու։ Բայց խնդիրը այստեղ նորից եմ ասում, օրենքի լավ ու վատ ձևակերպման մեջ չի, խնդիրը, պրոբլեմը մեր վերաբերմունքի մեջ է այդ օրենքին, կյանքին ու մարդկանց առհասարակ։ Որտեւ եթե մեր այսօրվա մարդու գիտակցությանը հասնի, որ օրինապահ ապրելով դու ոչ թե քեզ խեղճ ու նսեմացած կզգաս, այլ ընդհակառակը դու արժանապատիվ կյանքով կապրես։ Օրենքը խախտելով, լավ տղայի ձևացնելով դու այդպես հզոր չես դառնում։ Այդտեղ չի մարդու հզորությունը եւ ուժը, ընդհակառակը մարդու ուժը հենց այդ խոնարհության եւ հնազանդության մեջ է, երբ որ կա հարգանքի դիմացինին հարգելու մեջ է, երկիրը հասարակական կարգը հարգելու մեջ է, այստեղ է մարդու ուժը։ Իսկ նրանք ովքեր որ կհոխորտան, որ ես օրենք խախտեցրեմ, ես լավն եմ, կամ ես ուրիշն եմ, կամ ես ուժեղ եմ, անկեղծ ասած դա մանկամտություն է։ Ուրեմն այդ մարդիկ ինքնահաստատման խնդիր ունեն, ու եթե պիտի շարունակեն այդպես մտածեն, ամբողջ կյանքի ընթացքում երբեք էլ չեն ինքնահաստատվի։ Այդ անչափահասի, ճիշտ ասած, մտածելակերպ է։ Իսկ մյուս կարևոր հանգամանքը, որ հստակորեն Պողոս Առաքյալը շեշտադրում է, մեղքի մեջ ամեն ինչ սուտ է։ Ամեն բան մեղքի մեջ սուտ է։ Որտեղ ի՞նչ է տեղի ունենում։ Մենք օրենք ենք խախտում եւ ընկնում ենք մեղքի մեջ։ Սուտ է այն, որ մենք մտածեցինք, որ այս օրենքը խախտեցի, ես ուժեղ եմ, ես հզոր եմ։ Սա արդեն սուտ է։ Այդ մեղքի պտուղը ճաշակեցիր, մտածում ես, թե կվայելես։ Դա քեզ հաճելի է, դա վայելք է։ Քո կյանքը դա կլցնի։ Ճաշակեցիր, տեսնում ես, որ նույնիսկ դառնության համ է գալիս։ Ոչ մի վայելք էլ։ Ամեն ինչ մեղքի մեջ սուտ է։ Եվ այս մեղքը ամենամեծ խնդիրը մեղքի, հենց դա է, որ այդ սուտն է, որ մեր կյանքում, մեր կյանքին, մեր հոգուն, մեր մտքին տիրում է։ Գիտեք, այս կամ այն արարքը, վատ արարքը, երբ որ մենք անում ենք, դեռ դա ողբերգություն չի, այն ինչ որ դու արեցիր։ Ողբերգությունը դրա բովանդակության մեջ է։ Երբ որ դու քեզ խափում ես, դու դիմացինին խափում ես, դու Աստծուն խափում, այդ ստի մեջ է։ Մեղքի ամբողջ ողբերգությունը այդ կեղծիքի այդ ստի մեջ է։ Ու մենք հավատում ենք այդ ստին։ Մենք մեզ համոզում ենք, որ այդ սուտը ճիշտն է։ Դա մեր ճիշտն է։ Ուրեմն բարին ինձ մահ պատճառեց, ուրեմն բարին ինձ մահ պատճառեց, քավլիցի, բայց մեղքը, որ մեղք երևալով ինձ մահ պատճառեց, օգտագործելով բարին, որպեսի մեղքը չափազանց մեղավոր լինի պատվիրանների միջոցով։ Գիտենք, որ օրենքը հոգևոր է, բայց ես մարմնավոր եմ, մեղքի տիրապետության տակ վաճառված, չեմ հասկանում այն, ինչ գործում եմ, ոչ թե անում եմ այն, ինչ ուզում եմ, այլ անում եմ այն, ինչ ատում եմ։ Իսկ եթե անում եմ այն, ինչ չեմ ուզում, վկայում եմ, որ օրենքը բարի է։ Արդ ես չէ, որ գործում եմ այն, այլի մեջ բնակվող մեղքը։ Գիտեմ, որ բարի բան չի բնակվում իմ մեջ, այսինքն իմ մարմնի մեջ, որովհետև կամեցողություն կա իմ մեջ, բայց բարի գործադրելու կարողություն ոչ։ Ոչ թե բարին եմ անում, որ ուզում եմ, այլ չարը, որ չեմ ուզում, այն եմ անում։ Իսկ եթե անում եմ այն, ինչ չեմ ուզում, այլևս ես չէ, որ անում եմ, այլ իմ մեջ բնակվող մեղքը։ Եվ արդ գտնում եմ հետևյալ օրինաչափությունը, երբ ես ուզում եմ բարին անել, ինչ չարն է ներկայանում։ Ինձ հաճելի է օրենքը ներքին մարդու տեսանկյունից, բայց իմ անդամների մեջ ուրիշ օրենք եմ տեսնում, որ մարտնչում է իմ մտքի օրենքի դեմ եւ ինձ գերի է պահում մեղքի օրենքին, որ իմ անդամների մեջ է։ Տառապած մի մարդ եմ ես, ով կփրկի ինձ մահվան դատապարտված այս մարմնից, բայց գոհություն Աստծուն, մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով, ապա ուրեմն ես ինքս իմ մտքով ծառայում եմ Աստծո օրենքին, իսկ մարմնով մեղքի օրենքին։ Գիտեք, սա նաև մի տեսակ խոստովանություն այն ցավն է, որը որ յուրաքանչյուրս երևի թե մեր կյանքի ընթացքում ապրում ենք կամ պիտի ապրենք, որտեղ մենք էլ այսօր պիտի արձանագրենք, որ
անում ենք այն ինչ որ չենք ուզում։ Ինչ որ գիտենք որ ճիշտ է, որ պետք է, միտքդ հասկանում է, բանականությամբ դու գիտես որ դա բարին է, ու չես կարող։ Ուզում ես անես, բայց կամքը չկա։ Կարողությունը ներքին չես գտնում որ դու դա անես։ Եվ հակառակը։ Մեղքը որ մենք չենք ուզում անենք, բայց այդ մեղքը մենք գործում ենք, որտեղ գայթակղում ենք, որտեղ կրկին այդ կարողությունը չունենք, որտեղ չունենք այդ կամքը, որպեսզի մենք կարողանանք այդ մարմնական ցանկություններին վերջ տանք կամ ասենք ոչ։ Մեղքի իսկ առհասարակ, տեսեք, Պողոս Արաքյալը հստակ ձևակերպում է այն ինչ ինքը ապրում է, այն ինչ որ կա իր ներսում, եւ որը որ ապրում ենք բոլորս։ Այն որ ուզում ենք բարին գործել, բայց չարն ենք գործում, որովհետև խաբվում ենք, որովհետև մեղքին ենք տրվում, որովհետև ներքին այդ կարողությունը չունենք հետևելու բարու օրենքին եւ բարու պահանջներին։ Ինչ է մեզ մնում։ Պողոս Արաքյալը փառք է տալիս Հիսուս Քրիստոսին, ում հետ հնարավոր է հաղթահարել այս ցավը, ում հետ հնարավոր է հաղթահարել մեղքը։ Մեղքի զգացումը տեսեք, այն որ մարդը գիտի, որ ինքը մեղավոր է եւ խոսում է մեղքի մասին եւ ասում է, որ ես մեղավոր եմ, վայ ես ինչ շատ մեղքեր ունեմ եւ այլն եւ այլն։ Մեղքի զգացումը առաքինություն չի, ինչպես որ շատ հաճախ մարդիկ մտածում են։ Եվ մյուս կարևոր հանգամանքը, մեղքից հետո պատիժ չի կարելի սպասել, որտեղ Աստծո պատասխանը մեր գործած մեղքին պատիժը չէ, որտեղ մեղքը գիտակցեցիր, ոչ թե պետք է սպասես պատժի, այլ պիտի պատասխանատվություն վերցնես այդ մեղքը շտկելու։ Էս է Աստված մեզանից սպասում։ Մարդկանց հետ այդ սխալ ու թյուր պատկերացումը կա, որ հենց մեղք գործեցինք, ահա Աստված բռնեց, հեսա մեզ կպատժի։ Ու նստում սպասում ենք, թե Աստված մեզ երբ ոչ, Աստված մեզ չի պատժում։ Մենք մեղք գործեցինք, Աստված մեզ տալիս է հնարավորություն պատասխանատվությամբ այդ մեղքը շտկելու։ Ու Աստված այստեղ համբերատար է, կսպասի ինչքան պետք է։ Բայց Աստված մեզ այդ հնարավորություն է տալիս, մեզ ասելով, միևնույն է, ես քեզ շարունակում եմ սիրել, ոչինչ չի փոխվել այդ սիրո մեջ։ Եվ սա մեծագույն հնարավորություն է մեզ յուրաքանչյուրիս հետ։ Եվ եթե Աստված ասում է համբերում է, նշանակում է սա նաև մեզ ասում է, որ եթե մենակ կդժվարանաս, ես քո հետ եմ։ Մենք միասին կկարողանանք շտկել այդ մեղքը։ Միայն դու դիմիր։ Միայն դու այդ համարձակությունը ունեցիր, դիմիր Աստծուն։ Որտեղ շատ հաճախ մենք ասում ենք, հա, ես մեղավոր եմ։ Գիտեք, ես մեկ-մեկ չեմ հասկանում։ Ինչա փոխվում դրանից, եթե մարդ իր ամբողջ կյանքի ընթացքում լաց լինելով, կուրծք ծեծելով հայտարարում է, որ ես մեղավոր եմ։ Հետո ինչ։ Եթե դու ամբողջ կյանքում պետք է լացես, որ դու մեղավոր ես, երբ պետք է ժամանակ ունենաս այդ մեղքերը չտկելու։ Եթե անկեղծ է այդ լացդ, անկեղծ է այդ զղջումդ, ուրեմն դու պիտի նաև փորձես այդ սխալը չտկես։ Եթե չես անում, ուրեմն զղջումը տել ու այդ լացդ էլ անկեղծ չի։ Ուրեմն չի կարելի ամբողջ կյանք, ես այս իմաստով եմ ասում, որ զղջումը դեռ մեղքի գիտակցումը եւ զղջումը դեռ առաքինություն չի։ Առաքինությունը այդ պատասխանատվությամբ եւ աստվածային սիրով սխալը չտկելն է։ Պատասխանատվությունը քեզանից, Աստծո սերն էլ միշտ էլ իրական է բնականաբար յուրաքանչյուրիս համար։ Իսկ մինչև Քրիստոս ինչ էր տեղի ունենում։ Նախ մենք գիտենք, որ 5 կտակարանում, եթե օրենք էր խախտում, եթե խոսքը օրենքի մասին է, եթե օրենք էր խախտում, հետևում էր պատիժ։ Բնականաբար այդ պատիժը, իսկ այդ պատիժը ինչ էր սովորեցնում։ Պատիժը սովորեցնում էր ինչն է կարելի, ինչը չի կարելի։ Սա հստակ էր։ Ինչու քրիստոնեության մեջ այս պատիժը չկա ու չպիտի լինի։ Որտեղ գիտեք, երբ որ մարդը մեղք է գործում եւ սպասում է, որ պատժվի, այս ամենահեշտ տարբերակն է այդ ամենից դուրս գալու։ Այդ իրավիճակից։ Լավ, մեղքը գործեցի, պետք չի զղջամ։ Պետք չի ափսոսամ, պետք չի շտկեմ այդ մեղքը։ Աստված մեկը կպատժի, պատիժ եղավ, վերջ ես ազատ եմ այդ մեղքի կապանքներից։ Չէ, այդպես է սովորաբար լինում կյանքում։ Հանգիստ շարունակում ենք ապրել, մեր մեջ բան չի փոխվում։ Մեղքը գործեցի, պատիժ եղավ, հիմա ես քեզ դու ինձ մոտավորապես է սկզբունքն է։ Այսպես է, այդ հավասարության նշան ենք դնում։
Պատիժը կարող է առավելագույն դեպքում սովորեցնել ինչն է կարելի, ինչը չի կարելի։ Բայց ինչի քրիստոնեության մեջ ավելին գծվում է պատասխանատվությունը։ Ինչու ենք մենք, ես հատկապես շատ հաճախ եմ խոսում սրա մասին, որտեղ ես շատ հաճախ նաև նկատում եմ մարդկանց մեջ այդ պատասխանատվության պակասը։ Ու ես այս առումով երբեմն շատ խիստ եմ իմ ձևակերպումների մեջ գուցե, բայց ես շատ հստակ գիտեմ, որ եթե մարդը պատասխանատվությամբ չի ապրում, չի կարող երբեք երջանիկ լինել, բոլոր առումներով երջանիկ, բացառված է։ Ուրիշ բան ինքը իրեն այդպես կզգա, ինքն իրեն խաբելով, բայց այդտեղ երջանկություն, առանց պատասխանատվության չի կարող լինել երջանկություն, չի կարող լինել քրիստոնեություն։ Հետևաբար պատասխանատվությունը մեզ սովորեցնում է ինչ պիտի անի մարդ, ոչ թե ինչ պատիժը սովորեցնում է ինչ չպիտի անես, բայց մենք սենս գիտենք, թե ինչ չպիտի անենք, բայց անում ենք։ Իսկ պատասխանատվությունը մարդուն սովորեցնում է, թե ինչ պիտի անես, այս շատ ավելի կարևոր է, չէ՞։ Մեկ ուրիշ բանը, երբ որ դու երեխային սովորացնում ես չի կարելի, չի կարելի, չի կարելի, լավ չի կարելի, բայց ինչն է կարելի, այդ ով պիտի սովորացնի երեխային։ Շատ ավելի կարևոր է, որ դու երեխային սովորեցնես ինչ է կարելի անել, եւ եթե այստեղ երեխան ամուր է, իր համար արդեն խնդիր չի, ինչը չի կարելի կամ այդ չի կարելիների շարքը արդեն խնդիր չի իր համար։ Գիտեք, սովորաբար մենք եթե սենց ենք պատկերացնում, մեղքը ենթադրում է պատիժ, լավ ընդունենք 5 տակարանյան այդ սկզբունքն է։ Մեղքը ենթադրում է պատիժ, պատիժն էլ բնականաբար ենթադրում է զոհ, ենթադրում է զոհաբերություն։ Հիմա այդ զոհը եթե մենք ենք, ասենք ես մեղք եմ գործել, ես ինքս ինձ պատժում եմ, այդ զոհը ես եմ, եւ եթե այդ զոհը ես եմ, այդ զոհի հոգեբանությամբ մարդը ոչ մի լավ բան կյանքում չի կարող անել։ Հետևաբար, այսինքն զոհի հոգեվիճակով ապրող մարդը երբեք չի կարող զոհաբերվել։ Գիտեք, այնքան կարևոր է սա հասկանալը։ Ինչի համար եմ ես ասում, այդ անընդհատ լացելու, այդ անընդհատ այդ գլուխը կախ ասելու ես մեղավոր եմ, հասկացանք։ Այդ պատիժ սպասելով, զոհի հոգեբանությամբ ապրելով, ասենք մենք դարձանք իրավիճակի, գիտեք, այդ այն դեպքն է, որ անդադ ես չէի, այս բանը նպաստեց, չարը մեջիս խլվրտաց, ես այս ինչ սխալ արեցի, կամ այս ինչ մարդիկ ինձ գայթակեցրեցին, այսինքն ինչ որ մենք զոհի կարգավիճակում ենք հայտնվել, զոհը չի կարող զոհաբերվել։ Քրիստոս հակառակ տվեց մեզ, Քրիստոս հակառակ օրինակը տվեց մեզ, ասաց կյանքդ հավաքի քո ձեռքերի մեջ, դու քո կյանքի տերն եղի։ Այն ժամանակ դու կարողանաս պետք եղած ժամանակ զոհաբերվել եւ այդ դեպքում քո զոհաբերությունը իմաստ կունենա։ Զոհաբերվել բարի ուղի իմաստով պարտադիր չի հասկանալ։ Որպեսզի այսօր ես ինչ որ մեկին ժամանակ հատկացնեմ, ես այդ ժամանակը պետք է ունենամ։ Բոլորս ունենք այդ ժամանակը, բայց մենք այդ ժամանակին տեր ենք թե ոչ։ Այսօր ինչքան են մարդիկ ասում, անընդհատ ժամանակ չունեմ, ժամանակ չունեմ, ժամանակ չունեմ, այդպես բան չկա, դա սուտ է։ 24 ժամը լիարժեք բավարար է, որպեսզի մենք անենք այն ինչ որ պիտի անենք այդ օրվա ընթացքին։ Եվ ամենամեծ սուտն է ասել ժամանակ չկա, հնարավորություն չկա, այս ինչ բանը չկա։ Գիտեք, մեր կյանքում այնքան բան կա, որին որ մենք տեր պիտի լինենք։ Անընդհատ ասելով սա չկա, սա չկա, սա չկա, այդ նշանակում է էլի պատասխանատվությունից խուսափել։ Կարծում եմ շատ պարզ է։ Այս պարզ իրողության մեջ մենք ամեն ինչ այնքան բարդ ենք հասկանում ամեն բան, որովհետև անընդհատ մեզ համար ինչ որ բան չկա, անընդհատ, ինչ որ բանից դժգոհ ենք, ինչ որ բան չի հերիքում, անընդհատ ինչ որ բան պակասում է։ Ու այդ փոքրիկ բանը, որ պակասում է, կամ մեծ բանը կարևոր չի մեր կյանքում, դա մեր կյանքի ողբերգությունն է եւ մեր ամբողջ կյանքը կառուցում ենք այդ չեղածի շուրջ։ Մոռանալով այն մեր եղածի մասին, որ դրանք շատ ավելի կարևոր են։ Ես չեմ ասում այդպես
երկով բարով ցնծությամբ պիտի ասենք դե լավ կորցնենք։ Չէ, բնականաբար ցանկացած կորուստի համար մենք ցավ ենք ապրում։ Բայց դա չի մեր կյանքի առանցքը։ Մենք մի բան կորցնում ենք, հետո ենք հասկանում, թե որ դա ունեինք, եւ մինչեւ հասկանում ենք, էլ դա էլ չկա։ Հետևաբար մեր կյանքը դառնում է աննպատակ։ Իսկ մեղքը մեզ հենց սա է անում։ Մեր կյանքում մեղքը, այսպես է մեր կյանքը քանդում։ Այն ինչ որ մենք ունենք, ասում է չունենք, դա ձերը չի։ Իսկ մենք տարական քաջություն չունենք մեղքին ասելու, որ ոչ, դա իմն է, ու ես տեր կլինեմ դրան, որտեղ հաճելի է այդպես ապրել։ Չունենալը, պատասխանատվությունից զուրկ, գլուխներս կախ, այսպես ամեն ինչից հեռու, մեզ այնքան որ չնկատեն, այնքան որ մեզ չասեն աչքիդ վերևում ունք կա, այնքան որ հանգիստ մեր համար ապրենք, ոչ մեկ մեզանից ոչինչ չպահանջի։ Այսպես ապրում ենք։ Եվ դրա համար ունենք այն ինչ որ ունենք։ Ունեք հարցեր։ Վատ արարք ես արել, վատ արարքդ պիտի շտկես։ Մեկին ցավացրել ես, պիտի գնաս ներողություն խնդրես եւ բարիք գործես։ Մեկից մի բան խլել ես, պիտի ավելիով հետ տաս։ Կամ գոնե խլածդ հետ տաս։ Կամ եթե ինքդ քո հանդեպ վատ արարք ես արել, թույլ տվել, մեղք ես գործել, որևէ մեղք։ Պիտի քեզ մեջ դաստիարակես այն որակները, կրթես այն որակները, որ դու այդ մեղքը չկրկնես։ Դրա համար, եթե բարկացել ես մեկի վրա, պիտի գնաս ներողություն խնդրես։ Եվ այդ բարկության եւ ինքդ քո վրա աշխատես, որ այդ բարկությունը դուրս գա, այդ չարությունը, պիտի կարողանաս Աստծո հետ քո Աստծո եւ Աստծո հարաբերությունները շտկել։ Պիտի կարողանաս մարդուն գնահատես, պիտի Աստծո միջոցով, Աստվածային սիրո միջոցով դու պիտի կարողանաս դիմացի մեջ մարդ տեսնես։ Եթե դու դիմացի մեջ մարդ տեսար, դու այդ մարդու նկատմամբ, եթե գնահատեցիր այդ մարդու իրական Աստծո պատկերը, որ ինչպես որ դու ես Աստծո պատկերով, այնպես էլ այդ մարդը, այն ժամանակ դու այդ մարդուն կսիրես։ Սիրել չի նշանակում, չգիտեմ, ուսերին դնել ու ման տալ անպայման, կամ անընդհատ խոստովանել կամ սեր խոստովանել։ Սիրել նշանակում է այդ մարդուն ընդունել այնպեսին, ինչպեսին որ ինքը կա։ Աննա ջան, բաներ ասում։ Ինչպես։ Գիտես, պիտի սիրես, որ հասկանաս, ոչ թե հասկանաս, հետո սիրես։ Եթե չսիրես, չես կարող դիմացինին հասկանալ։ Նախ պիտի սիրես, հետո հասկանաս։ Եթե դու մեկին չես ճանաչում, Աննա, դու չես կարող այդ մարդուն հասկանալ։ Կներեք, եթե մեկին դու չես սիրում, դու չես կարող իրան հասկանալ։ Կամ չես ուզի։ Ես կոնկրետ քեզ նկատի չունեմ, առհասարակ բոլորիս։ Հանա, հարցը որն էր։ Լավ։ Ոչ, դրախտում ամուսիններ չկան, ամուսին կին, նման հարաբերություն։ Քրիստոս ասում է, չէ, ասում է, այնտեղ ոչ կին են առնում, ոչ ամուսին են առնում, այնտեղ չկա այդ տեսակ հարաբերություն, այնտեղ այս տեսակ հարաբերություններ չկան։ Թեև ամուսին իր կնոջը կճանաչի բնականաբար, ծնողը իր երեխային, երեխան իր ծնողին կճանաչի, բայց այնտեղ այս երկրային կյանքի սկզբունքն ու այս տրամադրությունը չի։ Ասենք թե եթե ամուսինը ժամանակի շուտ բացա, կինը նորից ամուսնացավ, Լսի, դու այն սադուկեցիների հարցը տվեցիր, որը տվեցին Քրիստոսին սադուկեցիները։ Եվ Քրիստոս շատ հստակ պատասխանեց այդ հարցին, որ այնտեղ ամուսին չեն առնում եւ մարդու չեն գնում։ Ուրիշ։ Այո։ Ես մի հատ ունեի, այդ մի քիչ կապված էր դա հարցը, բայց մի քիչ
հրեշտակային բազմացումից ու արժանացրեց բազմացման կենդանիների պես, այն էլ ցավերով ու տխրությամբ։ Հրեշտակային բազմացում ասելով Առանց ցավի զավակ ունենալու շնորհն ուներ։ նման բան եղել է։ Դրախտում այո։ Մեղքից հետո, չէ, ասած ցավով զավակ ունենաս։ Այո, դա Եվայի, դա անեցներ Եվային։ Մեղքից հետո։ Հա, մեկ էլ այդ տեղից հաղթների, այդ պանուստեր չես սարսափում, քանզի սերովբեները եւ քերովբեները իմահից բոցարի թևերով ծածկում են իրենց դեմքերը, եւ կամ ինչպես չես ապշում, քանզի եթե ծածկվել կարողանային ամահների բոլոր բանակները կթաքնվեին իմ երկուվալի արփիական ճառագայթներից։ Անմահներն ովքեր են ու սերովբեներ, քերովբեներ մենակ հեքիաթներում են։ Չէ, սերովբեներ, քերովբեները դա ընդհակառակ է, հեքիաթների հետ ընդհանրապես կապ չեն։ Դա աստվածաշնչային ճշմարտություն։ Սերովբեներն ու քերովբեները հրեշտակների դասերն են, որոնք Աստծո 9 հրեշտակների դասերից են։ Եվ Աստծոն ամենամոտ կանգնած հրեշտակներից։ Իսկ բանը անմահներ ասել։ Հրեշտակների դասը։ Էլի մեկ էլ Լ բաժնից որ մեղավոր քանի դեռ քաղցրությամբ եմ խոսում քեզ հետ, երկնչի լսեց, ողորմիր քեզ, քանզի ես չխնայեցի իմ հրեշտակներին, որ հպարտացան իմ դեմ, այլ իմ բարությամբ երկնքից անտուն իջեցրին նրան։ Անտունի իմաստը այստեղ երևի կարող Դժոխքն է։ Այո, այո։ Բայց հետո ասում է, դրանից հետո հենց բանը ասում, որ ոնց որ թվացը երկիր մոլորակը լինի։ Չէ։ Ասում է եւ երբ նոյի ժամանակ բազմացան ողորմության մեջ մարդկանց այնքան բազմությունը խեղդեց ջրհեղեղով։ Այո, դա հրեշտակներ կապ չունի, դա նկատի ունի ջրհեղեղից առաջ, երբ որ մարդկության մեջ չարիքը շատացավ եւ Աստված ջրհեղեղով պատժեց։ Դա մարդկանց մասին է խոսքը, ոչ թե հրեշտակների։ Մարդկանց չարության մասին։ Հա, մարդկանց։ Այո։ Հա, մարդիկ։ Այո, 5 կտակարանից է։ Մերսի, այսքանն է։ Աղոթենք։ Պահպանյազ մեզ Քրիստոս Աստված ընթովանյավ, Սուրբ եւ պատվական խաչիկո, փրկյա, ազատյա, հերևելի եւ հաներևույթ թշնամվույթ, արժանավորյա գոհության փառավորել, ըսայր եւ զորթի եւ Սուրբ Հոգիտ այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Աստված պահապան ձեզ։